Ես տեսա Տիրոջ հրեշտակին, գեղեցիկ շեք մազերով, կապույտ աչքեր, որ կթափանցեր մինչև քո ներսը, ոսկյա գոտի, որ կապված էր նրա մեջքը, սպիտակ պատմուճան, որ շատ ուժեղ փայլ ուներ։ Եվ նա նայելով ինձ ասաց. «Արի ինձ հետ»։ Հանկարծակի ես կանգնած նայում էի մի դռան, որ տարածված էր երկնքով մեկ։ Շղթա հայտնվեց հրեշտակի ձեռքը, որ փակված էր դռանը։ Նա քաշեց, որ բացի այդ դուռը, ամբողջ երկինքը այդ դուռն էր, պատկերացրեք երկինքը որպես դուռ։ Նա բացեց, և ես տեսա հոգիների բազմություն, որի ծայրը չէր երևում։ Ամենուր մարդիկ կային։ Հետո երկրորդ անգամ հրեշտակը ինձ ասաց. «Արի ինձ հետ»։ Այս անգամ նա բռնած էր իմ ձեռքից, և ես նայում էի բազմությանը վերևից։ Ես կանգնած էի վերևում։ Հանկարծ ես տեսա այդ նույն բազմությանը, տարբեր ազգերից, գույներից և սովորություններից, որ շարժվում էին կարծես դեպի անդունդ։ Երբ ես նայեցի այդ անդունդին, կարծես ինձ համար պարզվեց, թե դա ինչ էր։ Հանկարծ ես կրակ տեսա, հեղուկի պես կրակ, որ մինչև երկինք էր ցատկում, տարբեր գույներով, և ի զարմանս ինձ, այնտեղ մարդիկ կային այդ կրակի մեջ։ Նրանց դեմքերը բարձրանում և իջնում էին, և այս անձինք տառապանքի մեջ էին։ Ես նայեցի այդ բազմությանը, միլիոնավոր մարդիկ, և նրանք բոլորը շարժվում էին դեպի այդ անդունդը։ Հիմա, նրանք, ովքեր մեջտեղում և ետևում էին, չէին կարող տեսնել ինչ կա առջևում։ Նրանք շրջված իրար հետ խոսում էին, իսկ առաջինները տեսնելով կրակը, փորձում էին ետ կանգնել, բայց բազմությունը նրանց ետևից հրելով գցում էր նրանց կրակի մեջ։ Ես լսեցի Տիրոջ ձայնը երազումս։ Ես չէի արթնացել, դեռ երազիս մեջ էի։ Լսելով Տիրոջ ձայնը վստահ էի, որ դա Տիրոջ ձայնն է, որովհետև անցյալում լսել էի այդ ձայնը։ Եվ այդ ձայնը ասաց ինձ. «Եթե դու չքարոզես ավետարանը, դու պատասխանատու կլինես նրանց համար, ովքեր ընկնում են այդ կրակի մեջ»։ Եվ ես արթնացա, քրտինքը պատել էր ինձ, և ես դողում էի վախից։